Արդարադատության նախարարի տարեվերջյան հանդիպումը նախարարության պատերից դուրս է Ջազվե սրճարանում։ Հրայր Թովմասյանն առանց փողկապի է, ոչ թե մամուլի ասուլիս է, այլ բարձրաձայն մտորումներ ընկերների լրագրողների հետ, ասում է նախարարը։ Ուզում եմ այսօր լինել ձեզանից մեկը, որը միգուցե այդ ոլորտից շատ ավելին գիտի և որի ուսերին մի քիչ ավելի շատ բան է դրված։ 2012-ը ամփոփելով մեկ նախադասությամբ նշում է այս տարի ամրապնդվել են արդարադատության համակարգի ձեռքբերումները և մատնանշվել զարգացման ուղիները։ Նախարարը կարևորում է իրավաբանական անձանց գրանցման համակարգի ներդրումը, երբ 5-ից 7 րոպեում կարելի է ստանալ տվյալ կարգավիճակը։ Այն ամբիցիոզ ծրագիրը, որը կա իմ գլխում թղթին տրված և կառավարության ծրագրում, որ առաջիկա 4 տարվա ընթացքում պետության կողմից մատուցվող ծառայությունների 80-90%-ը պետք է մատուցվեն կամ առցանց, կամ մեկ օրվա ընթացքում քաղաքացին պետք է կարողանա ստանալ։ Առաջին հայացքից կարող է այսպես հեքիաթ է թվում կամ անիրականանալի, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ դա կատարելը այդքան էլ հեռու չի։ Տարեվերջին խոստանում է պատրաստ է լսել ամեն քննադատություն, օբյեկտիվ թե սուբյեկտիվ։ Ասեմ, որ շատ հանգիստ եմ այդ ամբողջը տանում, հեչ այդ բառը չեմ սիրում, ոչ հայկան, վեջս չի, չէ, դա այդպես չի, դրա մասին եւ մտածում ես, երբեմն չես քննում, մտորում ես։ 2013-ին շահագործման կհանձնվի 400 տեղանոց քրեակատարողական հիմնարկը։ Ոլորտը լավ լուսաբանելու համար որոշ լրատվամիջոցներ, այդ թվում Արմնյուս հեռուստաընկերությունը, պատվոգրեր եւ դատապարտյալների կողմից պատրաստված հուշանվերներ են ստանում։ Այն ամբողջը, որ մենք այս տարի կարողացել ենք ապահովել, դա մեր գյուղացական տնտեսությունների եւ գյուղացների քրտնաջան աշխատանքի արդյունքն է։ Գյուղատնտեսության ձեռքբերումները նաև պետական ծրագրերի շնորհիվ են, ավելացնում է Սերգո Կարապետյանը։ Նախարարը կարևորում է ցածր տոկոսադրույքով վարկերի տրամադրման եւ սուբսիդավորման ծրագիրը, որի արժեքը 25 միլիարդ 200 միլիոն դրամ է։ Այս տարի հող օգտագործողներին հատկացվել է նաև շուկայականից գալիորեն ցածր գնով դիզվառելանյութ եւ ազոտական պարարտանյութ։ Մինչև նոեմբեր գյուղատնտեսական արտադրանքի արժեքը եղել է մոտ 787 միլիարդ դրամ, նախորդ տարվա ցուցանիշից 8.3%-ով ավելի։ Մենք կայունություն կարողացանք ապահովել, բայց արդեն պետք է մեզ եկող տարվանից ուրեմն ոչ թե կայունություն, այլ զարգացում։ Դրա համար հենց այս ծրագրերը մշակվում են եւ ուրեմն մենք գյուղատնտեսությունը պետք է արդեն տանենք զարգացման ուղիով։ Այս պահին Հայաստանը պարենային ապրանքների շուկայում ինքնաբավ է 60%-ով, մինչև 2020-ը նախատեսվում է հասնել 80%-ի, ինչպես նաեւ կավելացվեն տավարի մսի ծավալները, որի ներկրումը կդադարեցվի։ Իզաբելա Հովանիսյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։